Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի թատերական գործիչների միության նախագահ Հակոբ Ալինյանի անվան թատրոնի գլխավոր ռեժիսոր Հակոբ Ղազանչյանին։ Շնորհակալություն պարոն Ղազանչյան ներառվելու ներշնորհելու համար։ Պարոն Ղազանչյան, հուլիսի 1-ին ձեր մայրիկի Կայլանով ինձի ծննդյանօրներ, հուլիսի 3-ին էլ ձեր ծննդյանօրներ։ Շնորհավորում ենք ձեզ։ Երբ հայացք եք նետում անցյալ, այդ օրը ձեր մեջ ինչ հիշողություններ են արթնանում։ Դե իմ ծննդյան օրը միշտ քեֆ ուրախություն են կազմակերպել մեր տանը իհարկե։ Իմ հայրս եւ մայրս, մայրը շատ համեղ պատրաստում էր։ Մեր մոտիկ ազգականներն էին հավաքվում, մոտիկ ընկերները, հիմնականում իրենց պապայի, մամայի մոտիկ ընկերները, որոնց ես շատ-շատ եմ սիրել, ենք Վրեժ Հակոբյան, Նորայր Գևորգյան, դերասան Հրաչյա Հաշոգյան, և իհարկե նրանց մահից հետո հատկապես մայրիկիս մահից հետո տեսակ ամեն ինչ անհետարքի է դարձել, և այդ օրն էլ ինչ-որտեղ անհետարքի է դառնում, տարից տարի անհետարքի է դառնում, նո դա բնական է, ծնողը մնում է ծնող, հատկապես մայրս Գալյանովենցին հատուկ եմ ուզում շեշտել, որովհետև նրա մահից հետո մի տեսակ քանդվեց ամեն ինչ, նրա պակասը շատ-շատ էր զգացվում, շատ-շատ, ես ամեն վարկյան նրա պակասը զգում էի և զգում եմ, որովհետև նրա կենտրոնության օրոք շատ ու շատ պրոբլեմներ, խնդիրներ, պես մանրանում, փոշիանում, սովորական բաներ էին դառնում, որովհետև նայնպես էր այդ ամեն ինչը դեն նետում իմ մտքից, իմ մտորումներից, որ կյանքը միշտ պես թեթև էր լինում, դու զգում էիր, որ քո կողքին հզոր ուժ կա, կանգնած իր համեստությամբ, իր քչախոսությամբ, իր հոգատարությամբ, ինչև է հիմա, իհարկե ինչ հետո, քանի մեծանում ես, սակ է ծննդյան օրը անհետարքիր է դառնում, և այն սպասումները, այն ցանկությունները, որ այն երազները, որ միշտ կապված են եղել այդ օրվա, տարից տարի փոշիանում են, մանավանդ գիտեք ինչ, իմ 60-ամյակը ես թշնամուշ չէի ցանկանա նման Հոբելյան, որովհետև նախ ես չէի ուզում անեի 60-ամյակ, որտեղ գիտեի, որ հորս հաշված օրեր են մնացել, տվե տրամադրությամբ ինչ ծնունդ անես, Հոբելյան անես, դա լրիվ մտքեր հետ ուրիշտեղ էին, բայց հայրը շատ ստիպեց, որ ինչ-որ մի բան անենք, դե ինքը չգիտեր իր վիճակը, ես գիտեի, շատերը չգիտեին, բայց ես գիտեի, և կողքից էլ ասին, եթե շատ հրաժարվես, ինչ-որ ձևով նշելուց, կարող է ինքը դա սխալ հասկանա, և այլի վատ էֆեկտ ունենա այդ ամեն ինչը իր համար, կարող է սկսի կասկածել ինչ-որ բաներ, ու ես ստիպված այդպես այդ դաժան երազը ես 60-ամյակ կոչվող, այդ հյուրերը, թատրոնների ղեկավարներ, մյուս այդ ֆոյեում, ջերմասրահում թատրոնի ֆուրշետ արեցինք, ու հրավիրեցի որոշ լրատվամիջոցների ծանոթ թղթակիցներին նաև, որոնք թատրոնի մասին գրում էին, իրավունքից էլ ներկայացուցիչ կար, հուլիսի 3-ին տարեդարձ էր, հուլիսի ժամը վերջերն էին, արդեն Երևան Ղազանչյանը մահացավ, ու մի կերպ եկավ, նստեց, բոլորը նկարվում էին հետը, բոլորը գիտեին, մեծ մասը գիտեին ինչ է կատարում, և ուզում էին վերջին ֆոտոն ունենալ, այդպես, և առավել եւս ասում եմ 60-ամյակից հետո տարեդարձը իմ մոտ, ես միշտ այդ օրն եմ հիշում,
միշտ 60-ամյակիս օրն եմ հիշում եւ իհարկե էմոցիաները շատ տխուր են։ Մայիս ամսին բացվեց Երվանդ Խանզանչյան թատրասը Հակոբ Պարոնյան երաժշտական կոմեդիայի թատրոնում, կմարմասնեք։ Այո, ուրեմն այդ սրահի ընդհանրապես գոյությունը կապված է Երվանդ Խանզանչյանի անվան հետ։ Դա բուտախորական արտադրամասն էր թատրոնի ժամանակին այդ սրահը։ Նաև Երվանդ Խանզանչյանը որոշեց դա դարձնել այդպես փորձասենյակ, նաև ներկայացումների համար, ուսանողական եւ փոքր ներկայացումների համար այդպիսի սրահ։ Ինչ որ աշխատանքներ արվեցին, բայց ասենք դասական մեր իմացած թատերական պահանջներին այն իհարկե չէր բավարարում եւ նրա մայից հետո տնօրենի հետ, Կարոշ Աբազյանի հետ որոշեցինք ուրեմն վերածել թատերասրահի, դարձնել արդեն պրոֆեսիոնալ թատերասրահ, թատրոնի փոքր բեմ եւ կոչել Երվանդ Ղազանչյանի անունով։ Դա մինչև պանդեմիան էր, թատրոնը բավական գումար աշխատել էր, վաստակել էր եւ ամբողջությամբ մեր, բացառապես մեր ուժերով, թատրոնի ուժերով մենք այդտեղ, ես կարծում եմ, հրաշալի մի շատ գողտրիկ թատերական անկյուն ստեղծեցինք եւ այդտեղ ես կասկած չունեմ, որ հետաքրքիր աշխատանքներ շատ կլինեն։ Այսօր երիտասարդները ծանոթ բարեկամով հնարավորություն են ունենալու թատրոն եւ արդյոք կարող են առաջ գնալ, եթե ինչ որ մեկի միջոցով կարողանան դել թատրոն։ Հա, ինչ որ մի լավ ծանոթի միջոցով։ Հա, մի լավ ծանոթի միջոցով։ Չէ, չեն կարող թատրոն մտնել, կարող են որոշ պարագաներում կարող են, բայց եթե անտաղանդ մարդիկ են, ուզում ես Վահրամ Փափազյանի սանիկը եղիր, ոչինչի չես հասնի, որովհետև մեր աշխատանք այնուամենայնիվ շատ տեսանելի աշխատանք է, այն դիսերտացիա չի, որ կեղծես, դու բարձրացար բեմ, կամ լավ ես խաղում, կամ վատ ես խաղում, դու պետք է բեմադրություն անես, կամ լավ ես անում, կամ վատ ես անում, եւ այնպես որ այստեղ արդեն ոչինչ չի օգնի եւ նման մարդիկ երկար կյանք չունեն թատրոնում։ Բայց նաև ես ուզում եմ այստեղ նշեմ, որ պետք է կրակը չընկնեն այն մարդիկ, որոնք հայտնի մարդկանց զավակներ են եւ այսօր թատրոնում են, եւ պետք չի, որ անդադ շահարկվի նրանց ծնողների անունները։ Բայց ուզում եմ ասեմ, դա չպետք է մտածելու նորմ սարքել, այ սա սրա տղենա, սա սրա բարեկամնա։ Էլի եմ ասում, մեր գործը տեսանելի է, հանդիսատեսը եկավ, նստեց եւ նայեց, այդտեղ ոչ ոք ոչ մեկի տեղը չի խաղա։ Իսկ նկատողություններն ընդունում են որ սերունդ, երբ որ նկատողություն է կանում։ Չէ, դժվար, շատ դժվարություն, շատ քիչ դեպքեր կան, շատ քիչ, երբ որ ինչ-որ խորհուրդ ընկալվում է, ինչ-որ խորհուրդ հաշվի առնվում։ Բայց դա ճիշտ է, երբ որ չեն ընկալում, չեն ուզում հաշվի առնել խորհուրդը։ Դա յուրաքանչյուրի իրավունքն է, գիտեք ինչ, յուրաքանչյուրս իրավունք ունենք ունենալ մեր հայացքները, թե արվեստի բնագավառում մեր տեսլականն ունենալ, թե ընտանիքում, թե քաղաքականության մեջ, դու կարող ես ընդունել կամ չընդունել ինչ-որ մեկի կարծիքը, բայց դա իր կարծիքն է, հասկանում եք, դա իր իրավունքն է, կոպիտ ասենք, դա մարդու անձնական իրավունքն է ունենալու իր սեփական կարծիքը։ Եվ վերջ։ Ունեցանք դաժան տարի, պանդեմիան հետո պատերազմը, ինչպես ապրեցիք այդ օրերը, դուք ես էր Facebook-յան էջում տեսա արցախցիների նկարներ էիք տեղադրել, երեխաների նկարներ կան։ Այո, դե մենք թատրոնով ներկայացումներ խաղացինք արցախցիների համար, Ծաղկաձորի Հանգստյան տանը, այո, այնտեղ շատ լավ երեխեք են, շատ, շատ լավ երեխեք ու շատ էին թվում, թե ոչինչ չեն հասկանում, բայց շատ լավ էլ հասկանում են։
Եվ երեխաներն ավելի տղամարդ են, քան մեծերը, որտեղ նրանք ժպտում են, նրանք գալիս են, փարվում են քեզ ու ժպտում են, եւ կարծես ուզում են ասել, ոչինչ կանցնի, ես էլ կանցնի, այսպես չի մնա. Հրաշալի է Արցախի երեխեքը, հրաշալի երեխեք են, հրաշալի։ Ինչ եք կարծում այս ամենի հետո ապագա կա, երբ որ ունեցանք այսքան կորուստներ։ Դե գիտեք ինչ, արվեստագետը ընդհանրապես չի հիասթափվի։ Արվեստագետը եթե հիասթափվեց, եթե կորցրեց ապրելու իմաստը, ուրեմն պետք է մասնագիտությունը փոխի, գնա բանվոր աշխատի կամ միայն, որովհետև նաև մեր խնդիրն է մարդկանց մեջ հույս արտնացնելը։ Դուք նայեք, Պարոնյան թատրոնը ստեղծվել է 42-43 թվականներին, որ գերմանցիները Կովկասում էին, այսինքն երբ որ սև թղթերը հաջորդում էին մեկը մյուսին, որ մարդկանց ընտանիքներում սուք էր, բայց Երևանում ստեղծվեց կոմեդիայի թատրոն, երաժշտական կոմեդիայի թատրոն։ Այստեղ մենք մարզ ունենք, որտեղ թատրոնը ուզեցել էր կոմեդիա խաղալ, մարզպետը նկատողություն էր տվել։ Ապրելու հույսը չպետք է կորցնել այս առումով, և ձեր հարցի մեջ քաղաքական կոնտեքստ կար, ես հասկացա, բայց քանի որ ես ինքս ավելի կոպիտ բառեր չասեմ, չեմ սիրում քաղաքականությունը, քաղաքական դաշտը չեմ սիրում։ Եթե ես կամերան միացված չլիներ, ես կարող ավելի կոպիտ բառ ասեի, կոպիտ արտահայտություն թույլ տայի, որովհետև քաղաքականության մեջ դու սկզբում կռվում ես, հետո անցնում ես ես մի բանակ, հետո անցնում ես մյուս բանակ, հետո սկզբում, հետո մեկին աջակցում ես, որ գա իշխանության, հետո դրա դեմ ես դուրս գալիս, որպեսի դրան տապալես, հասկանում եք, այդ խաղերը ես չեմ սիրում, և այն դեմագոգիան, ուր են մտավորականները, մտավորականները իրենց տեղում են, շատ են մեղադրում, ասում են ինչու՞ չեն, մտավորականները իրեն մտավորականները շատ լավ են մասնակցում են, մտավորականները իրենց կարծիքը չեն անհարմար չեն զգում հայտնել, նույն մեր թատերական դաշտը, ինձ մեղադրում են ակնարկներով իհարկե, թե ինչու միությունը ինչ-որ մի պոզիցիա չունի, միությունը չի կարող ունենալ դիրքորոշում շատ պարզ պատճառով, որովհետև միությունը կազմված է մոտ 800 անդամից, և այդ 800 անդամները ունեն բացարձակ իրարից տարբերվող կարծիքներ, և մենք կուսակցություն չենք, դա կուսակցության ներսում բոլորը պետք է ունենան մի կարծիք, իրենց համագումարում մի կարծիք որոշեն ունեն, բայց մեր դաշտում այդպես չի, և շատ-շատերը իրենց կարծիքներն ասել են, անհարմար չեն զգացել ոչ մեկից, ասել են և ես կողմից, և մյուս կողմից, և շարունակում են ասել, հիմա էլ դուք ինձ հրավիրել եք, հարցնում եք, ես ասում եմ իմ կարծիքը, ես չեմ խուսափում հարցազրույցներից, երբեք ոչ մի անգամ չի եղել, որ ես խուսափեմ, ասեմ չեմ ուզում հարցազրույց տալ, այնպես որ պետք չի մտավորականային խառնել, և պետք չի այնպիսի պատասխան ստեղծել, որ պետք է բոլորը հավաքվեն ու միասին մի բան ասեն, հենց մեր թատրոնը վերցնենք, փոքր մոդելը թատրական աշխարհի, փոքր մոդելը, հազար կարծիքներ կան, վիճում են, կռվում են իրար հետ, բանավիճում են, բանավեճը հասնում է թեժ կետերի, բայց հետո միասին գնում, քան որ կուսակցություն չենք, միասին մտնում են բեմ, էլի խաղում են իրար հետ, մնում են ընկերներ, ոչ ոք ոչ մեկի թշնամին չի դառնում, և հայացքների պատճառով իրար հետ չեն վիճում, որ այնպես չի, որ իրար հետ չխոսեն, իրար չպարվեն, այդպիսի բաներ չկա, այնպես որ ում ուզում եք հարցրեք, հրավիրեք, կգա, և շատ պարզ կոնկրետ որոշակի իր կարծիքը կասի։ Ինչպես եք վերաբերվում այն կոպիտ արտահայտություններին, որ իմ հայ-հայի նկատմամբ անում, այսինքն շեխեր են ասում միմյանց, զոմբիներ են ասում, պիցահակերներ են ասում, դրանից ավելի զզվելի բան, այ դա քաղաքականության արդյունք է։ Վերադառնանք
թատրոնին ձեր գործունեությանը, թատրական գործիչների միությունը ինչ նոր ծրագրեր ունի։ Դե այսօրվա դրությամբ նու նախ վերջերս մենք արտավարձ մրցանակաբաշխության ժամանակ գլխավոր մրցանակ ստացած լավագույն ներկայացում հիմնանվանակարգում հաղթած Փապլիկը ներկայացումը մենք առաջարկեցինք աշխարհի խոշորագույն հեղինակավոր փառատոններից մեկին, Մոսկվայի Չեխովի անվան փառատոնին, այն մտավ փառատոնի ծրագիր և մենք վերջերս տարանք թատրոնը Մոսկվա և մեծ հաջողությամբ այնտեղ ներկայացում իրականացավ։ Հիմա առաջիկայում ունենք շատ կարևոր պատասխանատու մի ուրեմն միսիա, դա Ստեփանակերտի Վարյան Փափազյանի անվան թատրոնի հյուրախաղերի կազմակերպումն է Երևանում և մարզերում։ Այնտեղ Կարինե Քոչարյանը նախկինում Սունդուկյանի անվան թատրոնի առաջնակարգ դերասանուհիներից մեկը, որը երկար ժամանակ է արդեն բնակվում է Նյու Յորքում, նո պատերազմից հետո ցանկություն հայտնեց իր գումարներով առանց որևէ մեկին նեղություն տալու բեմադրություն անել Ստեփանակերտի թատրոնում, ինչը շատ գովելի ցանկություն է, շատ խրախուսելի, ասենք այսպես, ցանկություն է, և այդ ներկայացման պրեմիերան կլինի օգոստոսի 18-ին, որ Նարինե Աբգարյանի «Երկնքից երեք խնձոր ընկավ» վեպի մոտիվներով ստեղծված ներկայացումն է։ Այնուհետև արդեն սեպտեմբեր ամսին ներկայացումը կգա Երևան, մենք օգնում ենք հիմա, որպեսզի այդ հյուրախաղերը լավ անցնեն, կայանան, ու հուսով եմ մշակույթի, գիտության, կրթության, մշակույթի և սպորտի նախարարությունը նույնպես կաջակցի, և ներկայացումը բացի Երևանից ծրագրվում է ներկայացնել Գյումրիում, Վանաձորում, Արտաշատում, Հրազդանում, Ալավերդիում և Ստեփանավանում։ Նու կարծում եմ սա մեծ հյուրախաղեր կլինեն, կարծում եմ գործ ինքը, գրական նյութ ինքը շատ լավ նյութ է, աշխարհի մի քանի լեզուներով թարգմանված շատ հայտնի գործ է, և կասկած չունեմ, որ ներկայացումն էլ հետաքրքիր կլինի։ Նու հիմա այս պահին մենք ուրեմն զբաղված ենք թատրոնի հյուրախաղերի կազմակերպմամբ։ Արձակուրդ մեկնելու օգոստոս ամսին թատրոնը կմեկնի, ընդհանրապես թատրոններն են, թատերական աշխարհը ընդհանրապես օգոստոսին է հանգստանում։ Իսկ դուք երկրից դուրս մեկնելու եք հանգստանում։ Չեմ կարծում, եթե հանգստանալու այդպես խնդիր եղավ և հնարավորություն եղավ, միայն Հայաստանում։ Ինչի հարցրեցի երկրից դուրս, հիմա երկրից դուրս մեկնելու համար պատվաստվում են, կպատվաստվեք, եթե մեկնեք։ Իհարկե հավատում եմ, միանշանակ հավատում եմ, լավ կլինի։ Շնորհակալ եմ հավատման մասնակցելու համար։